Վանաձորի ավականու 5 խմբակ չիչիլների ընդհանուր թվով 20 անդամների մասնակցությամբ մեկնարկեց հերթական նիստը։ 2019 թվականի բյուջեն հաստատելու մասին նախագիծը քարոզ արշավից հետո տեղափոխելու առաջարկով հանդես եկավ Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Արմեն Եղիազարյանը, նշելով, որ խմբակցության անդամները քարոզ արշավի պատճառով չեն կարողացել ներկա գտնվել նիստին ու կարևորագույն հարցի քննարկմանը, առաջարկը մերժվեց։ Ուկրշին ընկերության նախագահ Եվգենի Սերգեյի Կապուստինին Վանաձոր քաղաքի պատվավոր քաղաքացու կոչման արժանացնելու որոշումը ընդունվեց միացայն։ Դեկտեմբերի 7-ին լրանում է 1988-ի աղետի 30-րդ տարելիցը։ 1989-ին Կապուստինի ղեկավարաչին աշխատանքների ժամանակահատվածում վերանորոգվել է Կիրովականի մաքրման կայանը։ Շահագործման է հանձնել 2 դպրոց, նախատեսված 1700 աշակերտների համար, 3 մանկապարտեզ 670 երեխաների համար և 174,000 քառակուսի մետր բնակելի տարածք։ Եղան նաև օրակարգից դուրս հարցեր, որոնք վերաբերվում էին Վանաձորի նորակառույց բժշկական կենտրոնի տարածքում երթևեկության նշանների տեղադրմանը և ասֆալտապատման աշխատանքների հետ կապված շահարկումներին։ Ես ասֆալտի մասին առաջինը բարձրաձայնում եմ, որ որակ չկա, որակ չնի, փողը չենք տալու, չենք տվել, և մեր որոշ գործընկերներ դա ուզում են վերագրել, որ իրենք չգիտեմ ինչ արեցին, ոչ պետք է ոչ մի բան չարեց, մենք մեր ասֆալտի այնքան հետևողական ենք, որ մինչև վերջ հետևողական ենք գտնելու, փողը չենք վճարելու ու այսօր չի կարելի դա շահարկման, թե չէ որ ես սկսեցի շահարկել, արդեն մտնելու եմ այդ բաների մեջ, դրա համար չեմ ուզում խանգարեմ այդ պրոցեսին, բայց չի կարելի վերագրել մարդկանց արածը, դա ամենաանշնորհակալ գործ դա։ Ըստ էության մենք դրան մասնակցություն չունենք, որևէ կարգի, նույնիսկ այն վերջնական մեր հանձնաժողովի, որ մենք վերջում նիստ ունեցանք, այդ տղան նորից առաջարկություն արեց, հիմա էլ գնանք ասված ձեր տված տեղեկանքով այդ տները, դուք եկավ, ասեք խնդրեմ, դուք գնացեք, մենք չենք գա, մարդկանցը դիտացեք, ասեք խնդրեմ, մենք պարզաբանենք, գործեք ուստեղ ապրում, որովհետև մենք բոլորի տվյալները ունենք, հստակ դրանք դա ասել չի, որ պարկի վեր թաքցնես, չգիտեմ ինչ։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։